Բարի լույս, այսօր նոյեմբերի 27-ն է, այսօր ամերիկացիները նշում են ամենաընտանեկան տոներից մեկը գոհաբանության օրը։ Այն սովորաբար տոնում են ընտանիքով և անպայման հնդկահավեն ուտում։ Տոնը նշվում է 1863 թվականից նախագահ Աբրահամ Լինքոլնի որոշմամբ։ Այսօր Լոս Անջելեսում տեղի ունենալու Հայաստան համահայկական հիմնադրամի ամենամյա հեռուստամարաթոնը։ Այսօրվա դրությամբ Հայաստանում և Արցախում իրագործված ծրագրերի ընդհանուր գումարը կազմում է ավելի քան 236 միլիոն ԱՄՆ դոլար։ Այս տարվա դրամահավաքի հանգանակությունները կուղվեն Վարդենիս Մարտակերտ ավտոճանապարհի ամբողջական վերակառուցմանը, որը կիրականացվի արդեն ծրագրի երկրորդ փուլով։ 2012 թվականից մայրաքաղաքում Երևան գրությամբ շուրջ 1800 նոր և ժամանակակից նստարաններ ու աղբամաններ են տեղադրվել։ Երևանի քաղաքապետարանի տարածած հաղորդագրությունում ասվում է, որ ոլորտի պատասխանատուները պարբերաբար արձանագրում են տարօրինակ վարքագիտ և մեղմ ասած անփույթ վերաբերմունք, դրանք պարբերաբար կոտրում են, եղել են նաև աղբամաններ գողանալու դեպքեր։ Այդ մասին տեղեկացված են իրավապահ մարմինները և այդ ուղղությամբ արդեն տարվում են համապատասխան աշխատանքները։ Նստարանների և աղբամանների նկատմամբ արատավոր ցանկացած երևույթ նկատելու դեպքում երևանցիները կարող են ահազանգել Երևանի քաղաքապետարանի 108 թեժ գծին։ Ամերիկյան Pew Research Center հետազոտելով աշխարհի 196 երկրի դրոշները պարզել է, որ դրանց 1/3-ը կրոնական սիմվոլ է պարունակում։ Կրոնական սիմվոլ ունեցող դրոշների կեսը քրիստոնեական է, իսկ 1/3-ը իսլամական։ Բայց օրինակ Սինգապուրի դրոշի վրա պատկերված կիսալուսինն ու աստղերը կրոնական իմաստ չունեն և այն չի հաշվարկվել։ Նորություն չէ, որ ֆիզիկական ակտիվությունը առողջության գրավականներից է։ Ավելին, նոր հետազոտությունը փաստում է, որ շաբաթական 6 ժամ ֆիզիկական ակտիվությունը նվազեցնում է կանանց Պարկինսոնով հիվանդանալու հավանականությունը 43%-ով։ Ուղղակի նշեմ, որ Հայաստանում կանանց 53%-ը ֆիզիկապես թերակտիվ է։ Երևանում այս պահին 0-ից բարձր 4 աստիճան է ցանցացե գեղանակի տեսչությանն ամբողջ Հայաստանում։